Սահմանամերձ Արազապ գյուղում խնդիրները շատ են, բայց բոլորը երկրորդական կենցաղային ու գյուղական հոգսերն այս պահին այնքան էլ չեն հետաքրքրում արազապցիներին։ Առաջնային խնդիրը վարկերն են ու պարտքերը։ Օրը սկսվում է վարկի թեմայով՝ ԴԱՀԿ ներկայացուցիչների այցով ու վարկը մարելու դարդու ցավով։ Խնդիրների առաջին կանգնելը ոչ միայն վարկառուները, նաև նրանց երաշխավորները։ Չնայած գյուղում ասում են, որ չկա միտում, որ վարկ չունենա գյուղովը իրար երաշխավորել ու վարկը մարելու խնդրի առաջ են կանգնել։ Սաղով մի խոսքով այդ վիճակի մեջ ենք։ Ասենք իրանց տունն ա դրած, իրանց ավտոքն ա դրած, իրանց հողերն ա դրած, խոսքի հարկադրել ենք, եթե ասում ենք էլի, որ ես, բայց դե իրանք ի՞նչ կարան անեն, վերևից կենտրոնական բանկից արգելք ա դրած, ասենք բանկն էլ, եթե մենք նախագահի հետ խոսում ենք, ասում ենք բերենք մեր ոսկիքի փողը մուծենք, գոնե մեր ոսկիքը տվեք, ասում ենք, բայց կալանք ա ասենք խոսքի, հավություն ենք անում, մեկ համագյուղացի մարդիկ ենք, հարևաններ ենք, կլինի ասենք ասերը արի մի հատ ստորագրա, ասենք չէ, ամեն տարել մեկս մեկին երաշխավորում ենք, մեր երկու տարի, մեր տարի ջրեղ եղելավ, ջուրը բարձրացավ, եկամուտ չելավ, կարկուտ եկավ, ոչ մեկ, ոչ մի կոպեկ ֆինանսավորում չտվեց պետության կողմից, այտենց այդ մարդիկ ասենք 5000 էին պարկ, դարձավ 10000 դոլար, հետո էլ չեն կարում, մի տներն ա դրած աճուրդի, հես են 1, 2, 3, հենց իրար կողմի ասենք։ Վարկելուն եմ, երաշխավորել եմ, սաղին էլ երաշխավորել եմ, գյուղը ասենք մեկը մեկին, բարեկամ անգերա, հարազատա, սաղս էլ մեկի մեկին երաշխավորել ենք, կենը, հազար, հա, ինհա, ինհա, մարդկա մահացել է, մնացածն էլ տնից գնացել են, ես էլ այսինց այս վիճակի, ոչ իմ բան, ես էլ ունեմ, վարկ չեմ կարան պակվեմ, ես յանիմ շատ եմ կարան պակվեմ, ին ոսկին, 1000 դոլարի ոսկի են տվել, փողի 1000 դոլար տվեն, բայց արժողությունը ին ոսկու շատ է, միլիոնից ավելը, մեթե ասում եմ աղբեր ջան, բերեմ փողը մուծեմ, ոսկի ցանեմ, ասում է չէ աղբեր, պետք է փողը մուծես, բայց ոսկի տելի պետք է մնաստի, իա, հետո ասում է որ, հետո էլ ասում է այդ ոսկին, ասում է բա կարող է այդ ոսկիս, էթա ուրիշի բանով էլի, ումը որ երաշխավորում, ասում է բա մեզ հնարավորությունը կարող է տենց էլ էլի, ասում է, դու բեր փողը մուծա, մեր բանկի պրոբլեմ մի ունեցի, հետո էլ ասում է թող այն մյուս վարկը որտեղ որ ես դրել եմ, էթել էթա իրան այդ փողը։ Վարկը գյուղացիները վերցրել են գյուղատնտեսական աշխատանքները կազմակերպելու նպատակով, սկզբում արազն է վարարել, վեր քփչացրել, հետո կարկուտն ու նման եղանակային տահաճանակ ընկալներ։ Արդյունքում վարկերը մարել չեն կարողացել, իսկ տոկոսադրույքները շարունակել են աճել ու հարցը հասել է գույքի բռնականցմանը։ Նույնիսկ գյուղապետարանում աշխատակիցներն իրենց անելիքը չգիտեն, ամբողջ աշխատակազմն է վարկ վերցրել ու գյուղացիներին երաշխավորել։ Նրանց դեպքում էլ բացի անշարժ գույքի բռնականցման որոշումից աշխատավարձի վրա կալանք սահմանելու որոշում կա։ Հարկադիր կատարողներ այցելել գյուղապետարանի աշխատակազմն իրար էր խառնվել։ Գյուղապետարանը մենակ ինքը իրանով բան դուրս կգա, բանն է կգործի։ Տեղակալից բռնած սա երաշխավորը սաղել, ասում են գործի դուրս կգա։ Հիմա դուք որոշել եք աշխատանքից։ Հա, ես դուրս կգամ գործից, ու չեմ այդ մարդը։ Վարկերի խնդիրը ամենացավոտ խնդիրն է մեր գյուղի, որտեվ ժողովրդը ամեն տարի մի երաշտա կատարում կամ նախանցյալ տարի երաշտի պատճառով ժողովրդը չկարողացան իրանց վարկերը մարել։ Նույնիսկ տարիա կատարում, հեսա չնայած խոստանում են, որ լավ ջուր կլինի, ամեն ինչ նորմալ կլինի, բայց դե տենում ենք, որ եղանակ չկա, ջուր չէ, անձրև չի գալի, ջրերը որտեղ է պիտի լինեն։ Հենց էդ էլ հանդիսանում է պատճառը, որ ժողովրդին չեն կարելի իրանց վարկերը մարեն։ Հիմա համ վարկ ստացողն է, բանալնեմ, վարկ ստացողն է դուժում, համ էլ երաշխավորողները, սկսում են երաշխավորողներին արդեն անհանգստացնել, որ ինչի մար ձեր երաշխավորած մարդիկ վարկերը չեն մարում։ Էդ է հիմնական ժողովրդի ցավոտ կողմը, որ վարկերը չեն կարողանում մարել, վարկից վարկը առաջանում, բոլոր գործերը տրված է հարկադիր։ Ես էլ ունեմ, երաշխավորել եմ մարդկանցը գյուղացիներին, բայց մարդիկ չեն կարում փակել, չգիտեն, համ ինձ են անհանգստացնում, համ վարկ ստացողին, դե դրա վերջը ոնց պետքա վերջանա չեմ մանում։ Գյուղացիները չեն հրաժարվում վարկը մարել միայն ժամանակ ու տոկոսադրույքների սառոցում են խնդրում, նախորդ տարի վերավարկավորվել են, բայց օգուտ չի տվել դրանից, միայն վարկի չափն է մեծացել ու կալանքի տակ դրվող գույքի թիվն ավելացել։ Բանի տակ է, այտենց գյուղը չկա, որ այտենց տուն չկա, որ 1000-ից մի հատը, որ կար բանի տակ չի, իմ տունն էլ է կալանքի տակ դրած։ Վարդիկ վերցրել են վարկեր, ասենք որը որ ցելոֆան են վերցնում, ասենք հենա դոմիկներ կան, ես չնայած չունեմ, դոմիկների համար ասենք վերցնում են, ծածկում են, հենա քամին տալի ճղումա, խոսքի սերմերի համար կարտոշկայի ասենք ծորենա, վարկերը վերցնում են ու չեն կարողանում տան, իրանց չի արդարացնում, մարդիկը տենց արդեն այն վրա ասում է կործանվում են։ Երաշխավորողի մա երաշխավորի համար շատ են գալի անհանգստացնում, թուղթ էին ուղարկես, վերջերս որ դատարան ներկայանամ, բայց թե ես ոնց ներկայանամ, ես էլ երաշխավորել եմ, ասենք որ ինքը ստանա իր կարիքները հոգա, այդ մարդն էլ չի կարողանում հոգա, հիմա
իրան ցարսնել շատ դժվար կացությանը։ Ասում են վարկերը մարելը գրեթե անհնար է այստեղ տարվա այս սեզոնին կանաչի են մշակում, օրինակ տիկին Կարինեն էլ արդեն կանաչին մաքրել, կապել ու գնորդին է սպասում, բայց դա եկամուտ չի համարում, զայրացած է ապրանքը գնորդին գրեթե նվեր է տալիս, ինչ գնով է արտադրողը վաճառում իր արտադրանքը և ինչ գնով է գնորդը վերավաճառում ապրանքը, դրա մասին թերևս խոսել անիմաստ է, բայց որ Կարինեին հանգամանքը խիստ զայրացնում է, դա փաստ է։ Ասենք այս սեզոնից իսկ աշնանն էլ կանաչ ենք այդպես մշակում, կանաչին էլ հիմա գինչ ունի, տանջվում ենք, տարապում ենք, չարչարվում ենք, գոնե առևտրականները ասենք գալիս են, մի քիչ էժանը վերցնում են, էլի գոնե գյուղացուն ինչ-որ մի տեղ իրանք ավելի շատ օգտվում են, քան թե մենք, մենք հիմա մշակում ենք, սաղտարին տանջվում ենք, ստանում ենք 20-30 դրամով տալիս ենք վերավաճառողին։ Չէ, չենք վախենում, որովհետև սահմանապահներս զորքերը ակտիվ, այնտեղ լրի մեզի պաշտպանում են, պաշտպանված են զգում, այնպես որ պրոբլեմ չունենք մեկ այդ տեսակետից։ Գարունն ապացուցել կանաչ ենք անում, 20 դրամ, 10 դրամ, 10 դրամ, 20 դրամով կանաչին մենք ինչ պիտի ծախենք, որ կարողանանք երկ հողերը մշակենք, սա իհարկեն ահա որ գինա, հետո ոնց երեխա ունի հապաղ։ Ոնց անենք, ասա Այգուր ջան, այսպես վիճակը, ժողովուրդը այսպես, այսի վիճակ չի, փախնում են, գյուղից փախնում են, համարա, ով կարմա փախնում, ով մարդկա չի կարում փախնի։ Գյուղն անմիջապես հայ-թուրքական սահմանի հարևանությամբ է գտնվում, այստեղ բնակիչները ճիշտ է իրենց ապահով են զգում, բայց որոշ արտոնություններ են պահանջում, օրինակ հողի հարկի, ոռոգման ջրի գծով, բայց չի եղել ու հույս էլ չկա, որ արազապ ցուցանկությունն իրականություն կդառնա, ասում են գյուղացիները։ Ոչ մի արտահանություն, բացարձակապես ոչ մի արտահանություն չկա, պետությունը ընդհանրապես սահմանամերձ գոտի ժողովրդի մասին ընդհանրապես չի մտածում, որ ասենք ինչ-որ մի բանով աջակցի, գան, ինչ-որ մի բանով ասենք թե օգնի, բացարձակ ոչ մի բանի մասին չեն մտածում։ Գյուղում բնականաբար խնդիրներ շատ կան, խմելու ջուրը սահմանափակ ժամանակով է մատակարարվում, մշակույթի տունն էլ վթարային է, բայց ինչպես գյուղացիներն են նշում, վարկերի մարումն ամենաառաջնային հարցն է։